և համանդրության, և անկախության հռչակագրի, և 4-րդ հանրապետության վերաբերյալ քննարկումները, որոնք որ ակտիվորեն այսօրերին ընդնանում են եւ ես դեռ վստահ եմ կընդանան։ Դրանք մեր մասին են։ Իրան գնում են կստանցնել, որը բնութագրական հատկանիշներ հատկան ունի՝ անազգ, անմշակույթ, անանցյալ կահանվի արդյոք սահմանադրությունից անկախության հրճակագիրը որտեղ հղում կա հայաստանի եւ արցախի վերամիավորման ինքնորոշման իրավունքի ինչպես նաեւ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման աջակցության մասին այս հարցի շուրջ բանավեճը հայաստանում օրորի ավելի է թեժանում նախ ես ուզում եմ որ մենք ֆիքսենք որ Մենք չունենք որևէ վերջնական եզրահանգում որևէ բան։ Իշխող համակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը վստահեցնում է։ Նախ քաղաքական ուժերն ու քաղաքացիական հասարակության ներկայացիչները կներկայացնեն իրենց դիրքորոշումը, որից հետո երբ կլինի կոնկրետ նախագիծ, այդ մասին բոլորը կտեղեկանան։ Մենք մենք տեքստի հիմա չունենք, չէ՞։ Նախագիծ չունենք։ Մենք հիմա քննարկում ենք։ Մենք հիմա քննարկում ենք։ Մենք հիմա քննարկում ենք։ Դուք գիտեք ինչ եք ուզում անել։ Որ մենք գիտենք կամ բաներ, որոնք որ մեն շումների ներքո է սկսել ճամանադրության անկախության հռչակագրի շուրջ ծավալած բանավեճը։ Այս հարցում իևս իշխանության եւ ինդեմիտության միջև թեժ բանավեճ է ընթանում։ Ադրբեջանի ղեկավար Իլհամ Ալիևը օրերս հստակ պահանջ դրեց Հայաստանի արչիբ փոխել սահմանադրությունը, այլապես խաղաղություն չի լինի։ Նույննորը վարչապետ Փաշինյանը ծլերի եւ կարմիս գեստից հրաժարվելու այլաբանական օրինակը ընդգծելով պետք է կարգավորել անկախության հրճակագրի հետ հարաբերությունները, հակառակ դեպքում խաղաղություն երբեք չենք ունենա։ Բացարձակապես Ադրբեջանի պահանջը չի, սա Հայաստանի հանրապետության ներքին օրակարգն է։ Փաշինյանի ղեկավարած սակության փողնախագահ Վահագն Ալեքսանյանն էլ իր հակափաստարկն է ելերում։ Ալիևը իրականում չի ուզում, որ Հայաստանը փողի ᱥամանադրությունը, որբիսի դա որպես պատերբակ օգտագործի ռազմական գործողություններ հրահրելու համար։ Այո, Ալիևը ուզում է, որ մենք չփողենք։ Եվ ուզում է դա օկտագորցի որպես ինչ-որ մի լեգիտիմություն տվող այդ պատերազմին։ Ինչու են այդ դեպքում Ալիևի պահանջներն ու Հայաստանի ներքին օրակարգային հարցերը համընկնում։ Հարցնչեց իշխող խմբակցության ղեկավարին։ Եվ իրենք միշտ, միշտ ասելու են բաներ, որոնք որ Հայաստանի վնաս են տալիս, որոնք որ Հայաստանում կբորբոքեն հավելյալ կրքեր։ Անդիմադիր Հայաստան խմբակցության քարտուղար Արծիկ Մինասյանը միջդեր հակադարձում է։ Փաշինյանն իրականում անկախության հրճակագրի շուրջ բանավեճ ծավալելով հերթական ծիծումներն է անում ամենք էլ է Հայաստանի իշխանության նախաձեռնության հետ դա պետք չի անել։ Երբ որ թշնամիդ պահանջում է այն, ինչ որ դու, դու ուզում ես անես, ուրեմն մի արա։ Որովհետեւ դա ելելու է կո ազգային դեմոկրատության ցուլացմանը, միջազգային հանրության մեջ կո դիսկերի ցուլացմանը։ Առնվազն գոնե Ալիևի հայտարարություններից հետո իրենք ընդհանրապես թես թեման փակեին, չխոսեին։ Եթե <Ilýnn> ոչ <�l> Բաքվի <IDEOS> եւ Անկարայի <dachte> ճնշումները, ապա ինչն է ստիպում իշխանությանը նոր սահմանադրություն ընդունելու քննարկումներ սկսել քաղաքացական պայմանագիր խմբակցության ռեկովարի բնորոշմամբ հայաստանի մայր օրենքը անկախության հրճակագիրը երկիրը սխալ ուղությամբ են տանում գոնջորյանը Փաշինյանի օրինակով դիմեց նոր ալաբանության նավիգատորով ուզում ենք գնանք ասենք Թումանյան փողոցից Մալաթիա Սեբաստիա բայց մեր նավիգատորը դա Երևան քաղաքի կարտեզի նավիգատորը չի դա ասենք Գյումրու նավիգատորն է մենք միշտ սխալ տեղ ենք գնալու ու իրանք նավիգատրի մեջ դրել են սխալ տեղեկատվություն Երբ որ Ադրբեջանեն համարել Արցախը, երբ որ Շուռնուքի հատվածը Ադրբեջանեն համարել, երբ որ հանձնումներով գալիս են, երբ որ ասում են որ հայոց պատմությունը սխալ է, այս ամենը հենց այդ նավիգատորի մեջ իրանց դրած տվյալներն են, որից օգտվում է Թաշնամին Ալիևը ամեն օր Իր նավիգատորով ցույց է տալիս Հայաստանի ովerve բնակավար եւ համարում է ադրբեջանական։ Ինչ վերաբերում է ցլերի եւ նրանց կատաղեսնող կարմիր զգեստը փոխելու Փաշինյանի այլաբանությանը, որը նոր քննադատության ալիք բարձրացրեց, վարչապետի թիմակցի մեկնաբանությամբ Փաշինյանը խոսել է այսօրվա միջավայրում արկա ռիսկերը գնահատելու եւ մեր վարկը այդ ռիսկերին հարմարեցնելու եւ ոչ թե ինքնությունից հրաժարվելու մասին աշնակցական արծիկ մինասյանի համոզմամբ մեղավորը կարմիր զգեստը չէ որն այսօր իշխանությունն ուզում է փոխել նկատի ունենալով անկախության հրճակագիրը խնդիրը մատադորն է այլ այդ մատադորից է որ ինքն է իրան դրել այդ մատադորի տեղը նա պետք է փոխվի որովհետեւ երբ որ նա փոխվի եւ գա այնպեսի հավասարակշռված եւ պրոֆեսիոնալ մարդ որը ցլին կարող է մթացնել եւ խոցել ցլին ցլին այդ ժամանակ մենք ունենանք արդյունք հիմա ինքը իր մեղքը անճարակությունը Անիմացությունը փորձում է բարձր շորի վրա։ Խաղաղացական պայմանագրի կուսակցության փոխնախագահը ապնդում է՝ ուզում են որ Հայաստանը լինի իսկապես անկախ եւ ինքնիշխան, իսկ Հայաստանի անկախության հռչակագիրը դա ցույց չի տալիս։ Ոչ ցույց չի տալիս, որտեղ ուղակի կարդացեք հռչակագրի տեքստը։ Հռչակագրի տեքստում ուղակի գրած է որ Հայաստանի հանրապետությունը պետք է տարածքային պահանջներ ունենա Թուրքիայից, որտեղ որ գրած է որ պետք է վերականգնվի պատմական արթարությունը։ Պատմական արթարությունը նշանակումա որ Այն տարածքները, որոնք որ ժամանակին մեռն են եղել պատմականներ, պետքա լինեն մեր, որտեւ է ta պատմական արթարությունը։ Որտեղ է գրված տարածքային պահանջ Թուրքիայից։ Բայց այդ տարածքային պահանջ չկա հర్చակական։ Արդյոք མ་й օրենքից անկախության հర్చակագրի դրույթները, Արցախի հայոց ցեղասպանության ինքնորոշման իրավունքի մասին հղումները հանելով Հայաստանի սպառնացող մարտահրավերները ի վերջո կչեզոխացվեն։ Իշխանությունում վստահ չեն։ Չեն կարող ասել, որ որևէ գործիկ կարող է ամբողջությամբ յերաշխավորել յերաշխավորել մեր բոլոր խնդիրների լուծումը